Ինչ վերաբերում է, գիտեք ինչ, Ղարաբաղի հարցի հետ կապված ամեն ինչ ասված է։ Մենք ի վերջո պետք է արձանագրենք, որ Ղարաբաղի շարժումով մենք մտել ենք մի տեղ, որից ելք չկա։ Եվ նախորդող ողջ շրջանը 94 թվականից հետո եղել է այս կամ այն պատրվակով պատերազմը հետաձգելու մասին։ Հասկանում եք, պատերազմը հետաձգելու մասին, ընդ որում պատերազմի գերակտիվ փուլը հետաձգելու մասին, որովհետև պատերազմը ոչ մի տարի չհետաձգվի։ Ես նախորդ օրը էլ եմ ասում, մեր ընկալման մեջ այդ կա ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, այդպես չի։ Մենք չենք ունեցել ոչ պատերազմ եւ ոչ խաղաղություն։ Մենք ունեցել ենք պատերազմ տարբեր ինտենսիվությամբ։ Որովհետև հիմա եթե կա անհրաժեշտություն, այսինքն ես նախորդ օրը ոնց որ ամբողջ ցանկը հրապարակեցի, թե որ թվին ինչքան զոհ է եղել։ Այսինքն դա եղել է անընդհատ պատերազմ։ Եվ այն որ այլևս պատերազմի պայթյունը հնարավոր չի հետաձգել, ինքը Սերժ Սարգսյանն է հայտարարել 2018 թվականի ապրիլի չեմ էլ հիշում 17-ին թե քանիսին ազգային ժողովի ամբիոնից։ Այսինքն, գիտեք ինչ, բայց ես կարծում եմ, տեսեք, ես ուզում եմ մի հետաքրքիր հանգամանքի վրա հրավիրել ձեր ուշադրությունը։ Մի ժամանակ մեզ ուղղված մեղադրանք կար, որ մենք անդադ խոսում ենք նախկին, էլի անցյալի մասին ենք խոսում, էլի անցյալի մասին ենք խոսում, եւ բանը հասավ այնտեղ, որ ես ինքս խորհրդանի ամբիոնից մեր գործընկերներին, այդ թվում քաղաքացիական պայմանագրի, ընդունեցի ասի ժողովուրդ, ոնց որ մենք իսկական շատ ենք այդ նախկինի մասին, եկեք մի հատ այդ թեմայից դուրս գանք։ Հիմա բանակցային փաթեթները հրապարակեցինք, չգիտեմ, բոլոր հարցերին պատասխանեցինք, ամեն ինչը, զգում եք, որ չի հաջողվում դուրս գալ այդ խոսակցությունից։ Հիմա էլ նոր բացահայտումներ են, որևէ մեկը մտածում է, որ 44-օրյա պատերազմի մասին կարա լինի նորություն, որ միջև մի հանրությանը չգիտի, ով որ այդպես մտածում է, անկեղծ չի, կեղծում է, որովհետև հանրությունը 44-օրյա պատերազմի մասին գիտի բացարձակապես ամեն ինչ։ Եվ որևէ զեկույցի հրապարակում, որևէ զեկույցում նոր բան չի լինելու, որովհետև ամեն ինչ ասված է, դրա հերթն էլ կգա, հիմա էլ եղար, չէ, բանակցային փաթեթը, քիվեստում սենց էինք անելու, նենց էինք անելու, այնտեղ նենց, ուր են, հիմա ես չէին գալիս բանավեճի, թող Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը թուղթ ու գրիչը վերցնեն, մեր հրապարակած փաթեթով, տող կարդան, ասեն այդ տեսեք, ստեղ էսա գրած, այնտեղ գրած է մի բան, որ մենք մեր ժողովրդին խաբել ենք, լկտի ձևով խաբել ենք։ Ղարաբաղի շարժումը չի ծառայել Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդին։ Ղարաբաղի շարժումը ծառայել է նրանց, ովքեր ընկալել են եւ ուզեցել են, որ հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետությունը երբեք զոհի կարգավիճակից դուրս չգա։ Եվ ես ավելի վստահ եմ ասում, որ ես հիմա հպարտ եմ, որ մեր պետությունը այդ թակարդից դուրս են բերել։ Այո, զոհերի ու զոհողությունների գնով, բայց եթե ես էլի անկեղծորեն նվիրված չլինեի այդ իդեալներին, ես այս ճանապարհով չէի կարող անցնել, եթե ասեի, հա դե լավ դե հիմա։ Ինչը չի ասվել, ամբողջ փաթեթները հրապարակված են։ Եվ հիմա ուրիշ բան տեղի ունեցավ, ես ասացի պատերազմի եռագլուխ կուսակցություն, ամեն օրվա հետ նրանք ապացուցում են պատերազմի եռագլուխ կուսակցություն լինելու փաստը։ Այդ կուսակցություններից մեկը սենց ոնց որ մի քիչ դիստանցավորվում է այդ խոսույթից, բայց արդեն իր ցուցակի բերումով արդեն չի կարող դիստանցավորվել։ Մի միջամտեք, սիրելի գործընկերներ։ Մեկը։ Բայց մի հատ նայեք ամեն օր ինչ է, այդ մարդիկ խոսում են
Ղարաբաղը հետ բերելու մասին։ Այդ մարդիկ խոսում են, չգիտեմ, կորսված հայրենիքի մասին, վերադարձնելու մասին, վերադարձի մասին, դրանք բոլորը սիրելի քաղաքացիներ, ինչպես ուզում եք ընկալեք։ Այսինքն ընկալել հետևեք ինչ են ասում այդ մարդիկ։ Եվ ասելու բան չկա։ Եվ հիմի գիտեք ինչ լավն է նա, որ նույնիսկ մենք ենք երբեմն մոռանում այդ իրադարձությունները։ Ես օրինակ արձանագրեցի, որ մենք Քայլարշավի մեկնարկի օրը տենց մոռացել ենք որևէ ձևով չենք հիշեցրել, ընդգծել եւ լավ է, որովհետեւ հիմա մենք էլի այդտեղ էլ առաջ ենք նայում Հայաստանի Հանրապետության զարգացման օրակարգի վրա ենք կենտրոնացած։ Եվ Հայաստանի Հանրապետությունը այսօր մի դիրքում է, որ ի վիճակի է լուծել մարտահրավերները։ Որտեվ մենք հասկանում ենք իրավիճակը, մենք հասկանում ենք սադրանքները։ Սերժ Սարգսյանի հետ կապված ինչ կարող եմ ասել։ Սերժ Սարգսյանը Հայ Միչայելոց այդ որ ասում են չի մասնակցում ընտրություններին, դա կեղծ թեզ է։ Նախորդ ընտրություններում պատիվ ունեմով էր մասնակցում Սերժ Սարգսյանը, այս ընտրություններում մասնակցում է ուժեղ Հայաստանով։ Նախ հրապարակային հայտարարել է իր աջակցությունը, երկրորդը բոլորը ամբողջ կազմը ձեզ հայտնի Աշոտյանով եւ մյուսներով մասնակցում էին հանրահավաքներին եւ այսօրվա ընտրական գործընթացում նրանք ուզում են ռևանշի հասնեն եւ վերականգնեն 2007 թվի 2006 թվի կոալիցիա։ Դաշնակցություն, ԲՀԿ, հանրապետական։ Ուրիշ պատմություն չկա սրա տակ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Սպուտնիկ Արմենյան։ Իմիջայլոց ներողություն եմ խնդրում։ Մի այսպիսի բան կար, որ նախկինում, նախորդ հեղափոխությունից առաջ, թվում էր թե քաղաքական դաշտում կան ազատականներ, չգիտեմ, այլ հայացքներ։ Ուրեմն հիմա ինչ պարզվեց։ Պարզվեց, որ ասենք օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը զտարյուն դաշնակցական է, զտարյուն։ Այդ մնացածը բան է, թատրոն էր, խաղ էր։ Ընդ որում ամենաանհաջողակ եւ ամենաանհաջող դաշնակցականն է։ Ու ուզում եմ հիշեցնել, որ այդ պատերազմի համար եւ Ղարաբաղի համար դոշ տվողներից ոչ մեկի Սերժ Սարգսյանը որդի չունի, մյուսների որդիները ոչ մեկը չի ծառայել Ղարաբաղում եւ ոչ մի մարտական գործողության չի մասնակցել, ոչ մեկը։